Կուզենայի մեկ երկու հանգամանքի վրա ուշադրություն դարձնել։ Մենք շատ հաճախ քննադատում ենք, այսպես ասած, ներկայիս իշխանություն կոչվածին, որ ես համարում եմ ճիշտ չէ։ Ինչու՞։ Ինչու՞։ Որտեղ մենք գործ ունենք։ Այ գերմանական օկուպացիայի ժամանակ կային հաուլայտերներ, որոնք նշանակում էին տվյալ ռեգիոնը ղեկավարելու համար։ Եվ սպասել նրանցից ինչ-որ մի բան, բացի նրանից, որ նրանք պետք է օգնեն, որպեսզի գերմանական ձորքերը, Գերմանիան, ուրեմն ավելի լավ տիրապետի իրողություններին։ Այսինքն, սա Հայաստանը օկուպացված երկիր է այսօր, փաստացիորեն, դեֆակտո։ Եվ այս օկուպացված երկրում մենք պետք է ըստ դրա փորձենք ինչ-որ բաներ իրագործել կամ այն ինչ-որ կարող ենք անել, այսինքն պետք է ելնենք, ադեկվատ գնահատենք այն իրողությունը, որի հետ այսօր մենք շփվում ենք։ Եվ մի բան էլ եմ ուզում այսպես այս առիթով ասել, մենք նորավանքում մոտավորապես 82, եթե չեմ սխալվում, մենագրություն ենք հրատարակել, և ամենահաջողվածը ըստիս, որը կոչվում էր անվտանգության քրիտիկական ենթակառուցվածքը, դա գիտելիքներն են և իմացությունն է, հոգևոր և ինտելեկտուալ կարողություններն են, որը վերջի 30 տարում 14 անգամ նվազել է, դա ամեն տեղ եմ կրկնում և չեմ հոգնում կրկնելուց, որտև դա իրողությունն է։ Այ բոլորս հիշում ենք առաջի արցախյան պատերազմը, երբ որ գնում էին կռվելու, հա, Լեոնիդը, ուրիշները, հա, շատերը, և ձեր խոնար ծառանել, այսպես ասած, ինչ-որ բաներ անում էր այն ժամանակ բավական հետախուզության ոլորտում, այդ չկան այդ մարդիկ, դա հայկական հանրության դեմքն էր, որը այսօր մենք չունենք, և այ ես կոչում, այ որովհետև նաև այս հիբրիդային պատերազմներում կարևորագույն զենքը, մեթոդը դա հասարակության վիրտուալիզացիան է, երբ որ ձևափոխում են հասարակությունը։ Մենք ունենք վիրտուալիզացված, ռուսերն ասում են, ադուրած աբավանինը օբշեստվը։ Այս ուրեմն հիմարացված հասարակությունում մենք այսօր փորձում ենք ինչ-որ բաներ անել կամ չանել, և կարծում եմ, որ պետք է առաջի հերթին, որ հնարավոր է ամենայն դեպս այստեղ գտնվող մարդկանց ջանքերով անել, մի փոքր պետք է զբաղվել տեղեկատվական քաղաքականությամբ և մեթոդներով, որտև մեր մյուս հաջողված գիրքը, որը համարում եմ տեղեկատվական անվտանգության առաջնորդ միակ, հա, դասագիրքը, գիրքը, մենագրությունը հայերին, որը մենք հրապարակեցինք և ձեր խոնարհ ծառան կարծես թե ղեկավարում էր այդ կոլեկտիվը գրողների։ Մենք պետք է փորձենք այ հայ-ռուսական հարաբերությունները։ Ակնհայտ է, որ առանց Ռուսաստանի, հա, հավերժ բարեկամ և այլ, ամեն ինչ ճիշտ է, ամեն ինչ ճիշտ, ոչ ինչպես անել։ Այ մի քիչ, որովհետև այս օկուպանտ իշխանությունները հենվում են բազմաթիվ ուղիղային կենտրոնների աշխատանքների կոնցեպտների վրա։ Եվ պատահական չէ ամենևին, ես իմ մասին չեմ խոսում, որ Նորավանք հիմնադրամը առաջի հրամաններից մեկն էր կառավարության լուծարումը։ Պատահական չէ ամենևին, նրանք լավ գիտեն դա։ Եվ այս իրավիճակում մենք պետք է փորձենք մեր հանրության վրա ազդելու համար նոր այն մեթոդները գոնե օգտագործենք, ինչ որ օգտագործում են մեր թշնամիները։ Օրինակ, այսօր ոչ մի շատ քչերին կհուզի գեներալ Պասկևիչ, Ռուսաստան 200 տարի, որը պետք է անպայման, դրա մասին չի խոսքը, որ դա պետք է մերժվի եւ այլն եւ այլն, կավլիցի, ճիշտ հասկացեք, այ որ ասեն, ինչքան կբարձրանա գազի գինը կամ բենզինի գինը, ինչքան են Եվրոպայում գազի համար վճարում,
Դա էս է Ռուսաստանի հետ կապերի խզումը։ Այդ ժամանակ այն 14 անգամ հիմարացած միջին քաղաքացին, հա, բարողական հասարակության ներկայացուցիչը գուցե ես սկսի մտածել, որ ինքը չի անում, որպես կանոն։ Ես օրինակի համար եմ ասում։ Սա նման դեպքերից մեկն է և նույնը վերաբերվում է նացած բոլոր հարցերին։ Պետք է գտնենք այն մեմերը, տեղեկատվական, որոնք կազդեն հասարակության վրա։ Գուցե և այդքան գեղեցիկ չեն դրանք, այդքան լավը չեն ըստ իրանց էության, բայց դա է պետք օգտագործել, որպեսզի գոնե վերականգնենք մի փոքր այս ամենը, և այս կոնտեքստում ես միշտ ասում եմ, որ պետք է այդ ընդհանուր մակարդակը բարձրացնել, էլ ես չեմ ասում Սփյուռքի հետ կապերը եւ այլն, դա էլ առանձին խոսակցություն է, որ ընդհանրապես Սփյուռքի նախարարության վերացումը հասկանալի է, բնական է, որ վերացրին, այլ որպեսի փորձենք մի փոքր բարձրացնել, դա այն համահայկական համասարանի, օնլայն համասարանի գաղափարն է, որտեղ դա հասարակ համասարան չի լինելու, այնտեղ մարդկանց փորձելու են այդ հիմարացված վիճակից նաև հանել, հիմարացված է նաև Սփյուռքը շատ առումներով, ասեմ, որտեղ Սփյուռքի ամեն մի համայնքի վրա հայկական աշխատում են գրեթե բոլոր հատուկ ծառայությունները, և իդեպ դրանով աբսոլյուտ չի զբաղվում ռուսական հատուկ ծառայությունները, չեն զբաղվում հայկական Սփյուռքով, ինչու չեն զբաղվում, չգիտեմ, կարևորագույն գործոնը, սա էլ պետք է հուշել մի ռուս բարեկամներին, որտեղ առանց դրա շատ հարցեր չկան, նա ես առաջարկում եմ այս կլոր սեղանի թևաչափերով բան նման մի ուղղային փոքր կենտրոն ստեղծել, Քավլիցի, ես ոչ մի հավակնություն չունեմ, ես պատրաստ եմ շարքային գալ ծառայել, որտեղ և հասակս և արածս ինձ թույլ է տալիս նման մոտեցում ցուցաբերել, այ փորձենք այդտեղ այդ մեմերը գտնել, այդ ալգորիթմները գտնել, ինչպես անել, այլ ինչպես գաղափարախոսությունները զարգացնել Հայաստանում, որոնք չկան փաստորեն, իսկ անվտանգության հիմնական դոգմաներից մեկը դա եռագաղափարախոսական հասարակությունն է, այ որ պետք է լինի, պրիադա իդեոլոգի, հա, սոցիալիստականը, լիբերալը և կոնսերվատիվը, ես աշկանն եմ ուզում ասել, հուսով եմ, որ այս կլոր սեղանը կտա նաև հետագայում նման սեղանները, հավակները կտան ինչ-որ շոշափելի, մտավոր շոշափելի, հոգևոր շոշափելի, ինչ-որ մի հետևանքներ, արդյունքներ, շնորհակալություն։